Լավագույն պաշտպանությունը հարցակումն է Դոնալդ Թրամփը իր ոչ մի մեջ է անցած շաբաթ ԱՄՆ Ֆլորիդա նահանգի Դաշնային խորհուրդը Թրամփին մեգադրանք ներկայացրեց ու նա անմիջապես գործի անցավ Բայդենը պատրաստվում է բանդը մտցնել իր գլխավոր հակառակորդին Թրամփ հայտարարում է չի վախենում եւ չի հանձնվելու Ցավալի է նրանք հետապնդում են ժողովրդական տեխնացույն նահանգային որ ավելի շատ ծայնը ավակել քան որևէ մեկ ընտրությունների պատմության ընթացքում սա շարունակվում է 7 տարի ու նրանք չեն կարողանում կանգ առնել Իվերջո իրենց նշանառության տակ ես չեմ։ Դուք եք, ես անմեղ եմ։ Միացիանն աղների 45-րդ նախագահը նշում է մասնակցելու է ընտրություններին ու հartifactId ավելին կարգուկանոն հաստատի ու ազատ վիճարորա գոյացությունից, որը հիմա կա։ Լրտեսության մասին ակտի համաձայն ինձ 400 տարվա ազատաձերկում է սպառնում իմ սեփական գրառումները պահելու համար։ Գործողություն, որ արել են Միացիանն աղների գրեթե բոլոր նախագահները։ Donald Trump-ին մեղադրում են օրենսգրքի 35 կետով՝ հիմնականում լրտեսության համար։ Նա նախագահայի աշտոնը ողնելուց հետո սպիտակտներից հույժ գախնի պաշտոնական փաստաթղթերը դուրս բերել ու պահել Ֆլորիդայի իր առանձնատանը։ Գուզարկության ժամանակ հայտնաբերված ավելի քան 300 թղթերը վերաբերում են ազգային անվտանգությանն ու Միացյալ Նահանգների միջուկային ծրագրին։ Մայամեի դատարանը նաև կքննի հարցը, թե ինչու է Թրամփը խանգարել հետաքննությանը։ Թրամփն իր անվան շուրջ բարձրացած աղմուկից հետո այս բանին համարվում հետականների գլխավոր տեխնաձուն, որը կարող է մրցել Միացյալ Նահանգների 2024 թվականի ընտրությանը։ Անկամ հանրապետական տեխնաձու Ռոն Դեսանտիսը իր աջակցությունը հայտնեց Թրամփին, քննադատելով Բայդենին։ Դա է պատճառը, որ դատական ընթացքը խիստ քաղաքականացված է։ Հետաքրքիր է, որ հասարակական կարծիքն էլ է կիսվել։ Եթե Թրամփը մեղավոր ճանաչվին նրան սպառնում է նվազագույնը 10 տարվա պատիժ բանտում սակայն դա ամենևինչի նշանակում որ Միացյալ Նահանգների 45-րդ նախագահը չի կարող դառնալ 47-րդը Քրիստինա Գասպարյան Ժամը լրացական